արշալ լույս արդյունքի համար։ Շատ կարևորական խնդիր է նա։ Սևան Հրազդան ջրանցքից Սևան Հրազդան ջրանցքից ծնվող հատվածում կանալ ենք նա։ Այդ հատվածը ակտալի ջև արշալ լույս համակները վերջին համակները։ Ջուրը չի բավարարում։ Իշքան որ բաց թողնված է Սևանից, ջրաչափը չի բավարարում, որպեսզի մեր համակները բորակվի։ Ջրի չափը պետք է շատացվի կամ Սևանից կամ Ռաշբալին ասոցներ կան, այդ ասոցները պետք է միացվի, որպեսզի կարողանան բորոքել։ Ընդհանրապես ջուր չի ասում։ Ընդհանրապես ջուր չի ասում։ Նյութական, կոնկրետ առարկայական ոչ մի խոստում իրավունք չունենք տալ, բայց լսեցինք ձեր ասածը, դա կապ չունի նախընտրականի հետ, դա օպերատիվ աշխատանք է, որ պետք է նայեն դեպոսը պարոն Փաշինյան, չի սպասի մի օր, երկու օր, դա անհապաղ է։ Պարոն Փաշինյան, գիտեք ինչի, Արցալիջ համայնքում օպակայան կա, ջուրը չի բավարարում, որպեսզի բորոքի տարածները աշխատում է ինքը, բայց ջուրը քիչ է, պետք է մաքրվի, տեխնիկա բերվի։ Ես խնդրում եմ հետևյալը, եկեք նախընտրական շրջանը առանձնահատկություններ եկա կանգնեցի, լսեցի, արձանագրեցի, որ պրոբլեմը կա, այդ պրոբլեմը մենք արձանագրեցինք, համապատասխան մարմիններ գործարանների հետ կապված, պարոն Փաշինյան, Արտֆուդ գործարանը, Ջևանի, հողերը չեն վճարում։ Միջև հիմա պարկ ենք ուղացնել, մենք ինչին ենք խաղողը եւ ամիդորը լոլիկը։ %100 ենք փակում, բայց գումարը չեն տա։ Արած որ մենք վարկերը վերցնել ենք, պարոն Փաշինյան, մեկ է դա ինձ հիմա, մեկ է բանդրը հանձնել ենք, չեն կարող։ Տոկոս ենք տալի, միջև հիմա լավ է։ Չեն խոսել, թե պարոն Սպավաշը դրանց պաշարապանությունը հետեւյալ, նա մենք ախտահանել ենք, Նոր տարվա համար պայմանագրեր կողքում էլ դադարեցել են։ Բայց արդեն մենք չգիտենք հաուսը որտեղ է կանել, բայց սա դիճ չկա։ Լոլիկը որտեղ է կանել։ Չեն կապվում, իրեն են չգիտենք, ոթի մեջ մնացել են փաթը։ Մի կտոր հաց, երկնքից կապած, սենց են մնացել։ Պայմանագրի չեն գործածել։ Ես էլ եմ ասում, այդ բոլոր հարցերը իմ այս պահի խնդիրն է, որ լսեմ արձանագրենք հարցերը։ Ես հիմա նյութական բնույթի որևէ խոսքում իրավունք չունեմ, լսեցինք ամենի, և մենք այդ ոլորտներում քաղաքականությունը պահում ենք այդպես, որ գյուղացիների համար Ապրել ենք ուզում, մեր տղեկ երկու տղա ունի, պետք է պահակի դեր։ Այնան գնով պետք է պահակի դեր։ Ինձ է հարց դրա։ Մերն է, ես պետք է պահեմ այդ երեքը։ Հիմա ես ամեն ինչի պատրաստ եմ։ Ամեն հայրի բարո Փաշա։ Ոբա ջան, քո հետ բար ասեմ, էլի սիրուս բաղակ մախտել։ Թեատրալ։ Որովհետև մեղն է, մեղն է գաղափար դիճը, որպեսզի ոչ մեկ չի։ Պետք է պետք է գաք մեր այդ ամեն օր 8 տարիների մեջ, ինձ ձեր հաց բազմակը մու պրոբլեմ, ու պրոբլեմը ջուրն է ձեր մոտ հանելու։ Երեք էս հարցը, պարոն Փաշինյան, դես մեկ էլ գնացի տաղաք ես չտենակ էլ, պարոն Փաշինյան, ընտրեմ եմ, տաղա մեր տաս ես չկանակ անում, խոստերը սասում ենք, ծավը տանել, երեք անեք ես, նախարարներ, երեք անեք, չէ կարը մաղթեր, անեք, անեք, անեք,